Բարև բոլորին, դուք գտնվում եք գերմաներեն հայերեն ալիքում եւ այսօրվա մեր դասի թեման է անձնական դերանունների հոլովումը։ Դասի ընթացքում մենք կսովորենք տարբերել դիշը դիրից, իմը ինից եւ այլն, քանի որ այդպիսի սխալներ հաճախակի են լինում։ Չմոռանաք բաժանորդագրվել ալիքին։ Դե ինչ, շարժվենք առաջ։ Իմ վիդեոների մեջ ես մի քանի անգամ անդրադարձել եմ անձնական դերանուններին եւ մանրամասն բացատրել եմ, բայց հիշեցնեմ, որոնք են անձնական դերանունները։ Անձնական դերանուններն են իշ, ես, դու, դու, էղ, արական նա, զի, իգական նա, էս, չեզոք, այդ, նա, վիը, մենք, իղը դուք, զի փոքրատառով նրանք եւ զի մեծատառով դուք հարգալից ֆորմա։ Սրանք անձնական դերանունների ուղիղ ձևերն են, կամ ասում ենք, որ անձնական դերանունները դրված են նոմինատիվ հոլովով։ Անձնական դերանունների ուղիղ ձևերը նախադասության մեջ կատարում են ենթակայի դեր։ Բացի նոմինատիվից, հաճախակի օգտագործվում են նաեւ դատիվ եւ ակուզատիվ հոլովները։ Իսկ ջենիտիվը անձնական դերանունները հոլովելիս այդքան էլ հաճախ չի կիրառվում ժամանակակից գերմաներենում։ Այդ է պատճառը, որ անձնական դերանունների աղյուսակի հոլովաձևերի մեջ մենք տեսնում ենք ընդամենը 3 տող՝ նոմինատիվ, դատիվ եւ ակուզատիվ։ Դատիվով հոլովելիս անձնական դերանունները փոփոխվում են հետեւյալ կերպ. Միա, դիա, իմ, իղը, իմ, ունց, ոյշ, ինն եւ ինն մեծատառով։ Ակուզատիվով հոլովելիս անձնական դերանունները ընդունում են հետեւյալ տեսքը. միշ, դիշ, ին, զի, էս, ունց, ոյշ, զի եւ զի մեծատառով։ Բայց ինչպես տարբերել եւ հասկանալ, թե նախադասության մեջ տվյալ դեպքում դիր պետք է օգտագործվել, թե դիշ պետք է օգտագործվել։ Օրինակ, ինչու ենք ասում իշ լիբե դիշ, ես սիրում եմ քեզ, իշ բիթե դիշ, ես խնդրում եմ քեզ, բայց ասում ենք իշ անտվոխթե դիա, ես կպատասխանեմ քեզ, իշ հիլֆե դիա, ես կօգնեմ քեզ։ Չէ՞ որ երկու դեպքում էլ թարգմանվում է քեզ։ Եվ դիշը եւ դիրը նշանակում է քեզ, բայց ինչպես իմանանք, որ դեպքում պետք է որը օգտագործենք։ Նույն շփոթալի իրավիճակն է նաեւ իմ եւ ինի դեպքում. Ո՞ր դեպքում օգտագործենք իմ, ո՞ր դեպքում օգտագործենք ին։ Գաղտնիքը կայանում է նրանում, որ պետք է նայել բայերին։ Բայեր կան, որոնք օգտագործվում են միայն դաթիվի հետ, այսինքն տվյալ բայերը, եթե տեսնում ենք նախադասության մեջ, ապա պետք է նայել մեր աղյուսակի երկրորդ տողին եւ անձնական դերանունները վերցնել դատիվով, դնել դատիվով։ Իսկ մի շարք բայեր կան, որոնք օգտագործվում են միայն ակուզատիվով։ Այդ բայերը տեսնելիս մենք պետք է նայենք մեր աղյուսակի երրորդ տողին. Միշ, դիշ, ին, սի, էս, ունց, ոյշ, սի, զի։ Եվ այդ բայերը պետք է անգիր իմանալ, անգիր սովորել, ցանկալի է գոնե ամենաօգտագործվող բայերը, որոնք ամենուր մենք օգտագործում ենք, օրինակ ֆրագ է, անտվող, թե բիթ է, հիլֆ է, այդ բայերի օգտագործման ձևը ցանկալի է անգիր իմանալ։ Այդ բայերի աղյուսակները կարելի է ներբեռնել ինտերնետից հետևյալ հարցումներով. Verben mit dativ, verben mit akkusativ, եւ դուք կգտնեք բազմաթիվ օրինակներ, վարժություններ դատիվով եւ ակուզատիվով դրվող բայերի վերաբերյալ։ Եվ ես ինքս նույնպես ներբեռնել եմ մի այդպիսի ցուցակ, որը դուք արդեն կարող եք ներբեռնել տվյալ վիդեոյի տակից։ Դատիվով եւ ակուզատիվով դրված անձնական դերանունները նախադասության մեջ հանդիսանում են ստորոգյալի լրացում, բայի լրացում։ Կան բայեր, որոնց լրացումը պետք է դրվի դատիվով, կան բայեր, որոնց լրացումը պետք է դրվի ակուզատիվով։ Այսքանը պարզ էր։
Այժմ քննարկենք այն դեպքերը, երբ ստորոգյալը ունի երկու լրացում, որոնցից մեկը անձնական տերանուն է, հոլոված դատիվով կամ ակուզատիվով, իսկ մյուսը գոյական է։ Օրինակ, ես տալիս եմ գիրքը նրան, իշք եբ է իմ այն բուխ։ Կամ ես տալիս եմ այն ընկերոջս, իշք եբ է ես այն եմ ֆրոյնդ։ Այստեղ եւ էսը եւ այն եմ ֆրոյնդը երկուսն էլ լրացումներ են, երկուսն էլ լրացնում են բայի։ Այսպիսի դեպքերում, երբ ստորոգյալը ունի երկու լրացում, սկզբում դրվում է անձնական տերանունը, այնուհետև դրվում է գոյականը։ Անձնական տերանունը միշտ դրվում է գոյականից առաջ։ Իսկ եթե բայի լրացումները երկուսն էլ անձնական տերանուններ են, այդ դեպքում ակուզատիվը միշտ դրվում է դատիվից առաջ։ Սկզբում ակուզատիվն է, հետո դատիվը։ Օրինակ, իշգեբե էս իմ, ես տալիս եմ սա նրան։ Սկզում էսն է դրվում ակուզատիվով, հետո իմը դատիվով։ Er gibt es mir. Նա տալիս է սա ինձ։ Սկզբում ակուզատիվն է դրվում, հետո դատիվով mir-ն է դրվում։ Կարծում եմ հնարավորինս պարզ բացատրեցի, իսկ հիմա ամրապնդենք մի քանի օրինակներով։ Վերցնենք ակուզատիվով դրվող հետևյալ բայերը. Anrufen, զանգել, begrüßen, ողջունել, besuchen, այցելել, brauchen, կարիք ունենալ եւ einladen, հրավիրել բայերը։ Սրանք բոլորը դրվում են ակուզատիվով, միշտ օգտագործվում են ակուզատիվով։ Այժմ նայենք մեր աղյուսակի երրորդ տողին եւ ակուզատիվով հոլովենք մեր բայերը։ Ich rufe dich an. Du rufst ihn an. Ich begrüße dich. Du begrüßt ihn. Ich besuche dich. Du besuchst ihn. Ich lade dich ein. Du lädst ihn ein. Հիմա վերցնենք դատիվով դրվող 5 հատ բայ եւ հոլովենք նույն կերպ, ինչպես ակուզատիվի ժամանակ. Folgen, հետևել, gratulieren, շնորհավորել, helfen, օգնել, zuhören, լսել եւ danken, շնորհակալ լինել։ Այս բայերը միշտ դրվում են դատիվով։ Ich folge dir, du folgst ihm, ich gratuliere dir, du gratulierst ihm, ich helfe dir, du hilfst ihm, ich höre dir zu, du hörst ihm zu, ich danke dir, du dankst ihm. Ինձ թվում է, որ իմ բացատրությունը շատ պարզ էր և հարցեր չմնացին։ Բայց եթե ես սխալվում եմ եւ դուք այնուամենայնիվ լավ չհասկացաք, ձեր թեմաները, առաջարկությունները եւ հարցերը կարող եք գրել վիդեոյի մեկնաբանությունների տակ։ Չմոռանաք բաժանորդագրվել ալիքին եւ դնել լայք, եթե հավանեցիք վիդեոն։ Այցելեք նաեւ իմ վեբկայքը dojahmenish.com եւ այնտեղ դուք կգտնեք վարժություններ տվյալ թեմայով։ Իսկ հիմա ուզում եմ ասել ցտեսություն, մինչ հաջորդ վիդեո։